հայկական վանքեր և սրբատեղիներ։ Հարգելի ընկերներ, հայկական վանքեր և սրբատեղիներ շարքից այսօր մենք ձեզ կպատմենք Տաթևի մեծ անապատի մասին։ Տաթևի մեծ անապատը գտնվում է Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Տաթև գյուղից հարավ-արևելք, Որոտան գետի աջ ափին, Տաթև սարի ստորոտին։ Այս համալիրը կառուցվել է 17-րդ դարի երկրորդ կեսին և 18-րդ դարում լրացվել որոշ շինություններով։ Հիմնադրման առիթը նույն ձորում դեպի հարավ գտնվող հալիձորի սյունյաց մեծ անապատի, որ կոչվել է նաև հարանց անապատ, կործանումն էր 1658 թվականի երկրաշարժից, որից շատ չանցած Հակոբ 4-րդ ջուղայեցին որոշել է նոր մենաստան կառուցել և այնտեղ տեղափոխել նախկին անապատի միաբանությունը։ Այս պատճառով գրականության մեջ այս երկու անապատները հաճախ շփոթում են։ Տաթևի մեծ անապատի շինարարությունը սկսվել է 1660 թվականին, իսկ Սուրբ Աստվածածային եկեղեցին հիմնադրվել է 3 տարի անց, 1663-ին։ 1668 թվականին անապատն ուներ 70 միաբան և սկսվել էր պարիսպների ու դրանց կից խցերի կառուցումը։ Եկեղեցուն կից մատուր դամբարանում թաղված է անապատի հիմնադիր 1669 թվականին վախճանված վանահայր Արիստակես վարդապետը։ Տաթևի վանքի առաջնորդ Հովասապ Աղոյարձեցին 17-րդ դարի վերջին կառուցել է սեղանատանը կից խցերը, ներսես եպիսկոպոսը 19-րդ դարի առաջին կեսին օժանդակ շինությունները, իսկ Ղուկաս վարդապետը 1711 թվականին պարիսպների վերին մասը։ Եկեղեցու արևմտյան ճակատին կից երակամար գավից սրահը կառուցվել է 1743 թվականին Մելիք Եգանի միջոցներով։ Համեմատաբար հարթ տեղանքը հնարավորություն է տվել համալիրն իրականացնել կանոնավոր հատակագծով։ Ողջ հորինվածքը կազմված է ուղանկյուն պարիստներով պարփակված հիմնական մասից և նրան հարակից սեղանաձև հատակագծով օժանդակ մասից։ Սուրբ Աստվածածին եկեղեցին երկու զույգ մույթերով, երկթեք տանիքով եռանավ բազիլիկ է, որը տեղադրված է համալիրի հարավ-արևմտյան մասում առանձին կանգնած։ Թաղածածկ բուխարիով և որմնախորշով խցերը փոքր են նախատեսված մեկ հոգու համար։ Հարավային պարսպին կից խոշոր սեղանատունը ձգված թաղածածկ դահլիճ է երկայնական պատերի տակ դրված քարե նստարաններով և քարե սեղաններով։ Սեղանատունը բավական լուսավոր է, որովհետև Տաթևի մեծ անապատի կանոնադրությամբ միաբանները ճաշելիս պետք է Սուրբ գիրք կարդային։ Այդ պատճառով սեղանատունը վերածվել է նաև ընթերցասրահի։ Տաթևի մեծ անապատի համալիրը բարձր պարիսպներով ամբողջովին անջատվում է արտաքին աշխարից։ Մեկուսացումն ավելի է շեշտվում պարսպապատերի խուլ լինելով, չկա ոչ մի բացվածք դեպի դուրս։ Սա բխում է առաջին հերթին անապատների առանձնահատկությունից, որոնք ստեղծված են առանձնանալու, ճկնելու և ապաշխարելու համար, և հեռու են այն ամենից, ինչը կապում է աշխարհիկ կյանքին, նույնիսկ բնությանը։ Եթերում էր հայկական վանքեր և սրբատեղիներ հաղորդաշարի հերթական թողարկումը, կարդաց Սարգիս Նաջարյանը։